կառավարության խնդիր են ծրանում է, որպեսզի այդ ներմուծվի չթույլատրվող տեղերը, ներբույսային տեղերը և կարանտին սահմանվի այդ 20-25 օրը։ Այսինքն սա մեր լուծելու հարցը չէ, այսինքն մի գյուղում կամ ամբողջ արարատյան դաշտավայրում մի հոգին չի կարող դրադեմ պայքարել։ Այսինքն ես արգել եմ վարուժին իր ապրանքը շուկա անել այդ դեղը սրսկելուց հետո։ Դա կառավարության խնդիրն է, նախարարության խնդիրն է։ Մենք այսօր ունենք արդեն բերքի 90% կորուստ, կարող ենք բոլորս գնալ տեսնել դա։ Կարտոֆիլի շարքը քանդող մեքենան է, քանդում է, ասենք թե սենց պատկերացրեք, որ դուք եթե ասենք թե 150 գծամետր երկարությունից դուրս էր գալիս 1 տոն 200 կարտոֆիլ, այսօր դեռ դուրս է գալի ընդամենը նորից 1 տոն 200, բայց ճոկնում է ընդամենը 150 կիլոգրամը։ Մնացածը մնում է հողի վրա։ Որն էլ բացի նեխելուց, որ արդեն ինքը ուշացավ չիրացվեց, կարտոֆիլի ցեցը սկսել է ուտել նաև կարտոֆիլը, իսկ այսօր այդ դրսում թափված կարտոֆիլը, վնասված, նեխած կարտոֆիլը հենց դառնում է կարտոֆիլի ցեցի զարգացման մեծ աղբյուր։